Արաբական լրատվամիջոցներում այս շաբաթ լուր տարածվեց, որ վատացել է Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի ինքնազգացողությունը։ Պաշտոնական Դամասկոսը շտապեց հերքել լուրը, այն որակելով ընդդիմադիրների տարածած ապատեղեկատվություն ու պրոպագանդա։ Ապատեղեկատվության մեջ մեղադրվող լրատվամիջոցներն էլ իրենց հերթին հակադարձեցին, առաջարկելով հրապարակային նոր ելույթ։ Ո՞վ է ճիշտ և ինչ է տեղի ունեցել իրականում։ Մերձավոր Արևելքում վաղուց պրոպագանդայի ու լրատվության սահմանները խառնվել են, հետևաբար գրեթե հաննար է ճշտել իրականությունը, հատկապես որ Բաշար Ասադի առողջությունը կամ անառողջությունը ուղիղ ազդեցություն ունի Մերձավոր Արևելքի իրավիճակի վրա։ Իսկ ով է իրականում Բաշար Ասադը, որ նրան այդքան ատում, այդքան պաշտում են, բայց անտարբեր չեն նրա նկատմամբ։ Քաղաքական լիդերների դիմանկարների շարքից Դավիթ Սարգսյանն այս շաբաթ ներկայացնում է Բաշար Ալ-Ասադին։ Բրիտանական թագավորական ընտանիքի շատ անդամներ ծնվել են այս հիվանդանոցում, սա աշխարհի լավագույն ծննդատներից մեկն է։ Հիվանդանոցը լավագույնն է նաև այլ բաժիններով։ Հենց այստեղ Արևմտյան առողջապահական համակարգի խորհրդանիշներից մեկում 1992 թվականին վերապատրաստման մեկնեց Սիրիայի նախագահի որդին 27-ամյա Բաշարը։ Դուք չեք հասկանում, մենք ինչ որոշումներ ենք կայացնում եւ ինչու ենք դա անում։ Հերվից դուք չեք տեսնում այն, ինչ մենք այստեղ Սիրիայում։ Սա 2006-ին էր, Ասադը խոսում է Արևմուտքում Արևելքի թյուրը բռնման մասին։ Սիրիայի նախագահին միշտ է հետաքրքրել, թե իր երկրին ինչ աչքով են նայում։ Նա ակնաբույժ էր, Լոնդոնում ուսանելու տարիներին նույնիսկ մասնակցել է աչքի վիրահատության։ Սա հոր երազանքն էր, որը փշրվեց մեկ օրում։ Բաշարը չպետք է նախագահ լիներ, այդ աշխատանքին հայրը պատրաստում էր նրա եղբորը, որը զոհվեց ավտովթարում, փոխելով Մերձավոր Արևելքի առանց այդ էլ անկանխատեսելի ապագան։ Ես չգիտեի, որ եղբայրս մահացել է, միայն գիտեի, որ ավտովթար է տեղի ունեցել։ Ես զանգեցի հորս ու նույն օրը որոշեցի վերադառնալ։ Սկսվեց ակնաբույժից նախագահ դառնալու գործընթացը, Բաշարը ճանապարհը հայրը բացում էր 6 տարի, ստեղծելով վստահելի հենարան։ Այդ ընթացքում Արևմուտքն իր աչքով տեսած նախագահի որդին սկսում էր բարեփոխումներ, նա վճռել էր Սիրիան դարձնել տեխնոլոգիական առաջընթացի արևելյան խորհրդանիշ, իսկ հոր մահից հետո սկսեց նաև քաղաքական ռեֆորմներ։ Այսօր Սիրիան ասոցացվում է անապատում կռվող վայրենի ահաբեկիչների, ամեն ինչ կորցրած միգրանտների ու փլված քաղաքների հետ, բայց սա էլ է Սիրիան, միջերկրածովյան ափն է, խաղաղ, մաքուր, ֆանտաստիկ բնությամբ, ու ինչպես երկիրն է, այնպես էլ նախագահը, խիստ տարբեր, անցյալով կերպարով ու անձնական կյանքով։ Tell me how you want to be understood by Ինչպիսին եք ցանկանում, որ ձեզ ընկալի Ամերիկան։ They have to understand me by understanding my culture as a person. Ինձ հասկանալու համար պետք է հասկանալ իմ մշակույթը, երկիրը, որը ես ներկայացնում եմ։ Սրանք եզակի լուսանկարներ են, Սիրիայի համակաղակն է 1982 թվականին, գաղտնիության բացառիկ պայմաններում Ալավի նախագահ Հաֆեզ Ասադը վճռեց արյան մեջ խեղտել Սուննի բնակչության ապստամբությունը։ Բաշարի հայրը երկրի երեսից ջնջեց ամբողջական թաղամասեր, զոհերի հստակ թիվն այդպես էլ անհայտ մնաց, Սիրիայի Սուննի մեծամասնությունն Ասադներին սա չներեց։ Երասուն տարի անց ապստամբություն այլ տեսք ստացավ, փոխվեց փաթեթավորումը, բայց հիմքը նույնը մնաց, պետության արձագանքը նույնպես։ Սիրիայում հրապարակային բողոքը նոնսենս էր, համայի դեպքերը ոչոք չէր մոռացել, բիրտ արձագանքին հետևեց ավելի ըմբոստ ընդվզումը ու սկսվեց կրոնախմբակային կոտորած պատերազմ առանց ռազմաճակատի։ Մուսուլմանական երկրի մուսուլման նախագահը հավատակից կնոջ հետ այցելում է Սուրբ Ծննդյան տոնակատարության։ Սա է, որ Արևմուտքում հաճախ շփոթություն է առաջացնում։ Մի կողմից դաժան բռնապետ, մյուս կողմից կրոնական հանդուրժողականության երաշխավոր Սիրիան աներկբա չէ։
Սիրիայի առաջին տիկինը դրա վառ ապացույցն է Բաշար Ասադի արնախում կերպարը հակադրվում է այս կնոջ ֆենոմենի հետ։ Անգլիայում բժիշկների ընտանիքում ծնված, Ամերիկայում ֆինանսական փայլուն կարիերա կառուցած Ասման Հարվարդում վերապատրաստվելու փոխարեն նախընտրեց ամուսնությունը։ Նա առ այսօր հրաժարվում է լքել Սիրիան ու 3 երեխաների հետ մնում է ամուսնու թիկունքին։ Սա Սիրիան է շփոթեցնող ու հակասական։ Rosie, it's Barry. I'm coming for my nephew's wedding. I'm not going. You're going. Just promise me we'll come back. What? Promise me we'll come back. Սիրիական պատերազմին զուգահեռ սկսվեցին ամերիկյան այս սերիալի նկարահանումները։ Բռնապետը հերոստապատմությունը շատ նման է ասացի ճակատագրին։ Գլխավոր հերոսը բժիշկ է ամերիկյան ապրելակերպով, ընտանիքով ու նպատակներով, բայց նրա հայրը արաբական երկրի բռնապետ է ու որդին օրերից մի օր ստիպված վերադառնում է տուն։ Ճիշտ է, ֆիլմի նմանություններն այսքանով ավարտվում են, բայց ակնհայտ է, որ դրա հիմքում նաև արևմուտքում Բաշար Ասադի նկատմամբ խնդրահարույց ու ոչ միանշանակ հետաքրքրություն առաջացնող անկալումն է։ السلام عليكم. Ասադը Կադաֆի չէ, Սիրիան էլ Լիբիա չէ, անկախ քաղաքական, իրավական, հումանիտար բնդումներից ու լրատվական ճիշտ է սխալ հոսքերից, Ասադին շատերն ատում են, շատերը պաշտում, ու շատ քչերն են նրա նկատմամբ անտարբեր մնում։ Չնայած աննախադեպ ճնշումներին նա հայտարարել է, Սիրիան երբեք չի լքի, իսկ նախագահ կմնա մինչև Վահաբեկիչների վերջնական ոչնչացումը։ Նա կհեռանա, երբ վերադարձնի հոր ստեղծած խնդրահարույց, բայց բացառիկ խաղաղությունը, ու միայն այն դեպքում, երբ դա ցանկանա Սիրիայի ժողովուրդը։ Դավիթ Սարգսյան, Post Factum.